Մեր թողարկումներում արդեն անդրադարձել ենք մարտի 24-ին Բյուրեղավանում տեղի ունեցած դեպքին, երբ քաղաքացին նախ կանխել էր հանցագործության փորձը, ապա հետապնդել զինված հանցագործներին և նրանց հետ ընդհարման ժամանակ մարմնական վնասվածք էր ստացել։ Բյուրեղավանի բնակիչ Արտյոմ Ավակյանի գործողությունները ոստիկաններին օգնեցին արագ բացահայտել հանցագործությունն ու հայտնաբերել կատարողներին։ Ապրիլի 8-ին Արտյոմ Ավակյանը հյուրընկալվել էր ոստիկանությունում։ Ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանը շնորհակալություն հայտնեց նրան կյանքին վտանգ սպառնացող պայմաններում հանցագործությունը կանխելու, զինված հանցագործներին հետապնդելու և վնասազերծելու, ինչպես և ոստիկանության աջակցություն ցուցաբերելու համար և պարգևատրեց շնորհակալագրով ոստիկանության զինանշանը կրող ժամացույցով։ Անմիջական ու ջերմ զրույցի ընթացքում ոստիկանության պետը կարևորեց քաղաքացիների և ոստիկանության համագործակցությունն ու բարձր գնահատեց Արտյոմ Ավակյանի քաղաքացիական պահվածքը։ Միևնույն ժամանակ Վլադիմիր Գասպարյանը ընդգծեց, որ բարդ իրավիճակներում անհրաժեշտ է առավելագույնս զգույշ ու շրջահայաց լինել։ Անմիջապես պետք է դիմել ոստիկաններին և ձեռնպահ մնալ ինքնագործունեությունից, ինչը կարող է վտանգել թե քաղաքացուն, թե այլոց կյանքն ու առողջությունը։ Եվս մեկ անգամ շնորհակալ ու երախտապարտ եմ քեզնից, քո ծնողներից, քո ընտանիքից, որ դու այդ տեսակի մարդ ես, և ուզում եմ, որ քո երազանքները կապված քո զավակների հետ ի կատարածվի։ Աստված քեզ օգնական։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի ապրիլի 7-ից 8-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 10 դեպքից բացահայտվել է 8-ը, բացահայտվել է գողության 6, խարդախության 5, կողոպուտի յուրացման և համակարգչային հանցագործության 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 3 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 2-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ 1955 թվականին ծնված ազգությամբ հայ Ռուսաստանի Դաշնության քաղաքացի Ռուդիկ Ծատուրյանը մարտի 28-ին դուրս է եկել տնից և մինչ օրս չի վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն նրա գտնվելու վայրի մասին, խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ Մասիսի բաժին կամ զանգահարել 010-5906-25 կամ 0236-40202 հեռախոսահամարներին։ Անցած տարվա հունիսի 9-ի մեր թողարկմանը խոսվել է, որ Deal Master սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության հրատարակած համե խոհանոց ամսագրում թեև նշվել է վաճառքից ստացված շահույթից 300 000 դրամ որպես բարեգործություն կատարելու մասին, սակայն որևէ մեկին որևէ գումար չի փոխանցվել։ Հիշեցնենք, որ մեր գրեթե բոլոր տեսանյութերը պատրաստվում են հետաքննության կամ նախաքննության ընթացքում, և մեր կողմից մշտապես նշվում է, որ վերջնականը դատարանի վճիռն է։ Այդ իսկ տրամաբանությամբ նույն տեսանյութի վերջում հնչել է հետևյալը, իսկ թե իրականում ինչպիսին է ամսագրի վաճառքից ստացված գումարների ճակատագիրը, ուր են ուղվել, ծառայել են նպատակին թե ոչ, կպարզվի քննությամբ։ Այս դեպքով էլ նախաքննություն է իրականացվել։ Deal Master սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության տնօրեն Ռաֆայել Մարտիրոսյանի գործունեության մեջ հանցագործության հատկանիշներ չեն հայտնաբերվել, և արդյունքում 2014 թվականի հունիսի 16-ին որոշում է կայացվել հանցակազմի բացակայության հիմքով քրեական գործի հարուցումը մերժելու մասին։ Ինչ վերաբերում է կայքում տեղադրված տեսանյութի վերնագրին, ապա տեխնիկական պատճառով թույլ է տրվել վրիպակ։ Խարդախություն բարեգործության անվան տակ արտահայտությունը թեականից վերածվել է հաստատականի, խարդախություն բարի հարցական նշանի չպահպանվելու պատճառով, տեսանյութը հանվել է կայքից։